Եթե հնարավորներ կացրեք եւ կոալիցիա որոշելի հետ, եթե լինի հնարավորություն, կազմեք, որոնց դեպքում է բացառվում ընդհանրապես համագործակցություն։ Առաջին աշխատանքը ասեմ, որ ցուցակը առաջին նախագահը Պետրոսյանը, երկրորդ համարը ցուցակության փոխ նախագահը Ժանը, քիչ բարձր ասեք։ Մենք մի քիչ ցածր ենք, հա։ Բայց այն մեր ցուցակի թիմի անդամների ցուցակ այսօր հրապարակենք ամբողջությամբ, կազմված է 1 տեխնիկից։ Ինչ վերաբերում է դաշինքների, գիտեք, Հայաստանի փոքրացի առաջնորդի արդեն արված հայտարարությունը դաշինքի դրա նպատակարարության մասին, եւ գիտեք, որ այդ իդեան չի ստացվել, այնպես որ Հայաստանի կոնգրես կուսակցությունը գնա ֆորմալ որպես մեկ կուսակցություն, բայց այդ ցուցակի երկրորդ համընթանը կհասկանաք, որ դաշնության անհատների լայն դաշինք է, և մեր ուսակցական հնազանցից ովքեր տարիների վեր եղել են ուսակցության մեջ, հետո իշխանության հետ կամ այլ հարց եւ բնականաբար ընտրություններից նաեւ արդյունքներից հետո, եթե արդեն կանենք այդ հարցը քննարկելու արժը, բնականաբար այսինքն դեպքում սա որևէ բան չի բացառում, որևէ ուշի հետ կոալիցիա կազմելու հնարավորություն։ Ընդհանրապես որևէ բան չի կարելի բացառել, այլ թվում նաև որ մենք կազմել ենք ռեկորդական մեծամասնություն։ Այնպես որ ընտրությունները կավարտվի, որից հետո քվեարկության արդյունքները հայտի դառնալուց հետո, ունիսի 20-ից հետո, եթե անհրաժեշտություն լինի քննարկման հավաքածուներ դաշինքներ կոալիցիաներ կազմելու հարցը, բնականաբար Ձեր Պետրոսյանը ֆորմատ էր առաջարկել 3 նախկին նախագաների, դա այս փուլում չստացվեց, հետընտրական փուլում դրա հավանականությունը ինչքան է եւ այդ նախապայմանը, որ ինքը դրել էր, ինչքանով է հնարավոր այդ դեպքում պահպանել, կարևոր դառնում։ Առաջին նախագահ քաղաքական կոնկրետ իրավիճակում կատարել է հրապարակային առաջարկ, շուտ կատարել է առաջարկ, որը հետագայում հրապարակային ասպետ, որից եմ ասում, կգանքը հասնի ՄՊ-ը, երբ որ հասկանալի կլինի կոալիցիաներ կազմելու նպատակահարմարությունը կամ քաղաքական ստատուս հասկանան, ինչպես կարող են առայցվել։ Մենք մտնում ենք ընդրական պայքար Հայոց գենի կոնգրեսը որպես կուսակցություն առնձի, և մենք պայքարել ենք մեր կուսակցության, մեր գաղափարների կողմից։ Հետընտրական փուլում քաղաքական ստեղծող իրավիճակում Հայաստանի կոնգրեսը գնահատի իրավիճակը իրանից բխող անհրաժեշտ ուրեմն առաջարկ է։ Հիմա շատ են գնահատականները հնչում, որ անկախությունների արդյունքից նախ ճգնաժամը չի լուծվի, և երկրորդ, որ հետընտրական շատ վատ պրոցեսներ են սպասվում, այդ մասին նաև շատ քիչ է հավանական, որ մենք արդեն մեր վերջին շաբաթվա 10 մարտում մի քանի անգամ մասին տարբեր հաստատություններով կամ երևույթներով արդեն կրտնել ենք, միտքը կանգ ենք ցույցերը առաջին երկրորդը արտահայտել, բայց այնուամենայնիվ մենք գտնում ենք, որ այս պահին բոլոր քաղաքականները պետք է լուծենք հանրությունների և քվեարկության միջոցով, և մնացած այլ սրումները, այլ լավումները այս պահին կարող են հետոքի համար ունենալ ավելի աշխարհ նոր ավետների հնարավորությունների չեղարկման կամ ոչ թե չեղարկման հետաձգման հնարավորությունների նշանակված են որոշ հիմքեր։ Ակնհայտ է, որ մեր սահմանադրությունը նախատեսել է, որ ռազմական դրության պայմաններում ընտրություններ չեն անցկացվում։
Մնացած է բարախաղը, որ վերջի օրերին ձեր պեսոպանցիք ասել է, դա ուղղակի խայտառակություն է։